որ այցելեք Կեղարտի website-ը, kehart.com, հոն պիտի դեսնեք այսօրվա ներկայացումը, presentation-ը և Անտանիքը որոշ ներկայացումներ ունի դագագին, որ ներկայացի և ես անցավես կարիմ հարցումներ ունիմ, Avem muzei vor aici de noi. Aici pe stat parfumeur, ne? Kicharaç filmin meşnadesa Gabani Ankeru masası. Bir ay saat masası ne yapmasını tosesap. Ayestana nasıl uğrayırım? Bu Gabani Anka korsere korzatı yansazın. Bu derere gold mining ingeruçuna. Bu mez derere. Kanadagan dandy metals, precious metals ingeruçuna. Որոշած են, որ մեկնաբերում քիները ինքած են, գործավորները 1500 գործավոր 160-ը գործաթորի բանաներ, գործազրգեն, մնացած 140-ին կբաղանչեն, որ մոտ 30-40-100 զեղչ ընդունին իրենց ամսավճարներում մեջ։ Հայաստանի մեջ։ Այո, իվա գործավորները ոտքի ելած են, աշխատանքային պայմաններն լավ չեն արդեն, արագեն շրջաբար ընդունավորում կա, հիմա գործաթուր երած են բաներով, իսկ տեղական ղեկավարանը Վրացի պաշտպանները հազին ղեկավարները փախածն ամբողջ եւ Երևան եթոնորեն բաժանած են հրաժարական հետարական մնե եւ գործավորները կբաժանեն ապանրազեն անջամկետ գործատու հայտարարած են ինչով իրենց պայմանները կողմում իրենք պատրաստ են 115-20 պատաս աշխարհում պայմանով հոյ մեկ պոզիցիա ասմեկն է երկրորդ ակարագի ավելի վառ մեղրի շրջանի մեջ ուրիշ մեդալի բան կա հոնալ գործատուրի անցած է Uzem asente ușit vor desac vijaga șat de hure. Yes, anțameră hitte regata ei rasomasina căraze collapse anunov circă. Vor găhosite ինչպես քաղաքագործություններ կամ society-ներ ինստիտուտին ամբողջությամբ կգործանեն եւ գարհեդանան նույնիսկ Այսօր մեջ հետաքրքրական բաժին մգա հանքային ինդուստրիի մասին եւ ցեզի գուզեմ գարկ թիվեր գարտան որովհետեւ քաղաքարն ունենա այս tailings pond-երը որ ոչ անվարները գոչվին ինչպես պարտադրվեցավ երբ որ հանքը քանիմը ինդուստրիան քանիմը ֆեյզերը գանցի առաջին անգամ երբ որ քարը գհանվի Եվ ադիգա ամբողջությամբ կփլցնեն, գիտեմ որ ադոր մեկ մասն է որ պիտի կործածվի։ Ուրեմն ադոր 90 արհարիրը ուղղակի որպես ապտը թափեն ինչպես ստեցա ճուրերուն, կեդերուն, ծորերուն մեջը եւ ադիգա փոշի է, քարե եւ այլն։ Մնացածը երբ որ գարնեն ադիգա քիմիական process-ներ է գանց։ Եվ այդ քիմիական process-ներն են որ Այլազան ասիդները կամ ալկալիները գանցնին հսկայականար եւ առոնց մեյը որ վերջնականապես կամ ոսկին դուրս կա կամ գաբարը դուրս կա կամ ինչ որ դուրս կա ինչ որ ադի ավելցածն է ադիգայը որ ոչ ամբարն է այսինքն այդ քիմիական թույներով մասը ադիգա մնացած 10 արհարիրին 90 արհարիրն է ուրեմն ամենավերջը այդ հսկայական Բաժինեն շատ փոքր քանակով է որ հարստություն դուրս կելներ։ Ինչու ասիկա գսեմ, որովհետև ամեն տարի աշխարհի մեջ մեկ դերմը այս ոչամբարներ են, which are essentially dams, ամբարդակներ են, բայց ամբարդակներ են, որոնք չեն շինված ամբարդակներու ինժեներական ջարդարակիդական ստանդարտներով, այլ բարձրապես փոսեր են, որոնց առջև հողե բատ մշարած են և այդ փոսի մեջը գտապեն։ Ամեն տարի աշխարհի մեջ մեկ դեր այս ամբարդակները մեկը գբայթի։ Ամեն տարի մեկը։ Ոևէ դերմը, որտեղ աշխարհի մեջ հարյուրավոր կամ տասնյակ հազարավոր այս ամբարդակներեն գոյություն ունին եւ ըստ այս գիրքին, որ հոյակապ գիրքն է, այս ասիկա գբադարին։ Ամերիկայի մեջ, որ ասենք թե զարգացած երկրները մեկը գսեդի, Ամերիկայի հյուսիս արևմուտքի, այսինքն
Montana, Wyoming, Washington State եւ այլն Rocky Mountain գեղեցիկ եղերուն ճուրերուն 50 արհարյունը թունավորված է հանքերու պատճառով եւ քաղաքապարը ցեզի տալու համար մակրելու ծախսը այսօր միայն Կոլորադոյի մեջ Կոլորադո նահանգի մեջ 147.5 միլիոն դոլար մակրելու ծախսը Ինչի որ ինչ մաքրելու հանքերու թույները մակրելու The taxpayer pays, the citizens pay. The mining companies, they have already mined and they have left. If they have not left, they have declared bankruptcy. So therefore, they will never pay. So the people are stuck with the problem. So specifically open pit mining is one of the most destructive things that human beings can do to the planet. It is much worse than climate change. It is much worse than any other activity that we can do. Ուրեմն մենք որպես երգիր հարցումը շատ կարևոր հարցում է մենք պետք է հարց տանք ինձ այս 40,000 կամ 30,000 կարագուսի կիլոմետր նայած թե ինչպես կնայի Արցախը գա կամ չի գա այդ քաղաքական բանի մեջ չեմ ուզել այս 40,000 կարագուսի կիլոմետրի մեջ ընդհանրապես մենք պետք է open pit mining հանքային industry ունենանք կամ ոչ որտեղ ասիկա շատ մեծ հարցում է We cannot afford to lose one single square meter to poison. Forget whether we pollute or not. This is a very fundamental question. So, asika կարևոր հարցում է։ Երբ որ հանքային շահագործումները դուլա, ընկերությունները շատ կողքովին որ, կարգավորությունը կողքովին որ։ Հայաստանի կարգավորությունը կողքովին որ։ Շատ քիչ։ Շատ չին Ուրիշ բան գուզեմ ցեզ ասել որ Ուրեմն թող արգելեն։ ուրիշ հարց ունալգա ասիկա գերգին հարաճած երկրներում մեջ ոչ թե ասենք թե երրորդ աշխարհի երկրներում մեջ ինչպես Հայաստանն է խնդիրները մեկ ան է որ ինչպես how do they estimate the mining damages the cost to recover so ընկերությունները գսեն թե we will only repay and we will clean up the operation after the mining is complete. I think երբ որ հանքը գբարվենք եւ պիտի երթանք այլևս անգի հետո մենք գմաքրենք մինչ այդ ուրիշ տեխնոլոգիաներ կան այսօր եւ ուրիշ ինդուստրիներ կան ինչպես օրինակ անդարահարությունը the forestry industry which properly manages by saying we reforest as we cut the trees. I just want to make a point there. Reforestation is also a... Yes, I you agree. cannot replace the forest. You just put a tree farm. Let me just make it I agree. Tree farm. It's not the forest. You can never replace the forest. I agree, but what I'm saying is one philosophy, the other one is completely neglect. Եվ մյուս հարցը անետ է, որ երկուքեն 10 դարվա էստիմեյտներ գուժան, որ երկուքեն 10 դարի մենք պիտի հոգ տանենք և շտկենք environment-ը, անգե անտին the damage is not due to it. Բայց իրականության մեջ, it is almost permanent damage. So, ասիկա հարաճած երկրներում մեջ է, և Ամերիկայի մեջ է, և Կանադայի մեջ է, և երևակայեցեք թե ինչ է բարապան Հայաստանին, և եթե հարաճած երկրներում մեջ այս ընկերությունները ինչպես գսեն rape and leave philosophy ունի ուր մնաց Հայաստանի վես երկիրը ուր գրեթե ինչպես թուրքերեն գսեն անաբաբա գյունի է այսինքն շատ chaotic վիճակ է այո շատ ուրեմն ասոք է Adigar սխալս Հայաստանի կառավարությունը որ երկրին ժողովրդին օգուտին համար աշխատի պետք է հարցադրել թե իսկապես ճիշտ է թե ոչ
Well, any government, Not necessarily. That's how it should be, but How- is Not it necessarily. really the case? Okay. Is it the case? Ասիրա in general comment-ներին եմ խնդրեմ։ Ժողովուրդը ինչ կնանել, որ գետնե այդ վիճակը։ Ես խնդրի այլևս մենք պահանջներ ներկայացուցինք եւ ամենաառաջի պահանջը այդ էր, որ վերջ տալ մետաղի հանքանման։ Վերջ տալ մետաղի հանքանման առաջնահերթությունը հողի օգտագործման այլ ընտրանքների հետ, ինչպես օրինակ գյուղատնտեսության, անտառային տնտեսության, գյուղատնտեսության զարգացումը, ձկնաբուծությունը եւ դրա փոխարեն պահպանել վայրերը, տարածքները, վայրի տարածքները, wildlife and fish habitat պահպանել։ Մենք կանաչներ, ընդհանրապես միայն կանաչները չէ, այսինքն ամբողջ the entire environmental movement, ամբողջ շատ մենք կանաչների միությունը։ Իսկ ոչ քաղաքականություն ներկայացնել։ Well, կանաչների միությունը այսօրվա վիճակով գնամ ասել շատ ուժեղ զորավոր չեն ինչ աստեցության տեսակետ են, աստեցիկ չեն, որովհետև կառավարությունը մեզի չի լսել։ Սփյուռքը Սփյուռքի կազմակերպությունները պետք է օրինակի համար ես փորձեցի թիմել եւ կշարունակեմ թիմել տարբեր Սփյուռքի կազմակերպությունները AGBU, ANC, all diaspora organizations should get together on this issue because this is a mutual issue. This is about death and destruction, so we should all get together. international organizations, cultural. No, I'm talking about diaspora organizations. They should get together, the AGBU, ANC. AGBU is, I don't think, it's not just cultural. AGBU, այո, Հայաստան TM. Անդամներ կան, բայց այսինքն այնտեղի կառավարությունը ամեն bad attitude towards the locals. Այսինքն եթե դու հոնգապրիս Հայաստանի կառավարությունը խոսքի չի նայ, խոսքը չանցներ Հայաստանի կառավարության կողմից։ Եթե դու հոնգապրիս, հոնգապնագիչ ես, Հայաստանի կառավարության մեջ թանկ չունի, բայց diaspora սփյուռքը ավելի քան ունի Հայաստանի կառավարության։ Հայաստանի խորհրդարանը, որ խորհրդարանի անդամները այս մասին եթե չեն արտահայտել խորհրդարանի Հարցում Ես նախ եւ առաջ խնդրում եմ հարցումներին ուշադրություն դարձնել, ես ձեր ցանոթ հարցացում եմ, տեղից անընդհատ խոսում եմ։ Նախ եւ առաջ ուզում եմ ես ասել իմ կարծիքը, մի փոքրիկ ինձ համար այսօր շատ հաճելի, այսօր զեկուցում այստեղ տեղ ունեցավ, բայց ինձ համար շատ ցավալի է, որ այստեղ շատ քիչ անձնավորություններ գտնվեցին, որտեղ բնապահպանության հարցը նամանավան ամբողջ աշխարհով, մեկ Հայաստանում, այդ փոքրիկ Հայաստանի համար շատ մեծ նշանակություն ունի, եւ այսօր մենք տեսանք, որ այդ բնապահպանության հարցով, հանքերի օգտագործման հարցով Հայաստանը վատ վիճակում կգտնվի, ինչպես զեկուցման սկզբում ասեցին, 630 հանքեր այնտեղ շահագործման ենթակա են եւ 630 հանքերից Հայաստանը կթույնավորվի։ Այս զեկուցումը պետք է կազմակերպող այս 3 անձնախմբերին պետք է ասվել, որ մի քիչ ավելի մեծ ծավալով կարողանայինք եւ ավելի շատ մարդ հրավիրեինք, որտեղ այսօր այս հարցը շատ ակտուալ հարց է եւ շատ շնորհակալություն կհայտնեմ կազմակերպիչներին եւ զեկուցողներին։
Դրա հետ միասին կուզեմ ասել, որ բազմաթիվ հարցեր իմ մոտ կան, որոշ բաներ երևի անտեղյակ լինելու պատճառով, որոշ հարցեր ընթացքային հարցեր էին, որ ես երևի մոռացա, բայց խնդրում եմ մի, եթե կարելի է, եթե թույլ տվեք, ես իմ հարցերը տամ։ Առաջի հարցը, որ կարևոր հարցը ես տեսնում եմ, որ ասում եմ, կանանչների միությունը, որ ստեղծվել է Հայաստանի մեջ, եւ չգիտեմ նրա ցավալը ինչ է, ինչ իրավունքներ ունի, ինչ միություն է եւ որքանով կարող է ազդել այս հարցերի վրա։ Ես կուզեի, որ դուք ձեր միության ուժի մասին ասեք, ձեր միությունը ինչ ուժ ունի Հայաստանի կառավարության առջև կամ մինիստրությունների առջև կամ այդ շահագործողների։ Հայաստանի կանաչների միությունը ստեղծվեց սովետական շրջանից, երբ որ սովետական շրջանում իշխանությունները սովետական շրջանի նրանք որոշել էին, որ Սևանայի ջուրը արագ թափով շահագործել հիդրոէլեկտրականություն արտադրելու նպատակով նրանք փորձում էին շատ արագ թափով Սևանը դատարկել եւ այն ժամանակ ստեղծվեց ընդդիմություն ընդհանուր շրջանի երևի 60-ական թվականներին 60-ականի վերջերն էր, եթե չեմ եւ Սևանի պատմությունը այո, Սևանը այն ժամանակ կակեց այդ շարժումը եւ այն ժամանակ չգիտեմ հիշում եք թե չէ Գյորգի Տեր-Ստեփանյան բավական հայտնի գիտնական Գյորգի Տեր-Ստեփանյան հիշում եք Կարինեն պիտի խոսեր իր աղջիկը այսօր, բայց ճշմարտաբար չէ։ Ձեր ուժը այդ կանաչների եթե որոշում կներկայացնե, որոշում բողոքի ձայնը, ինչ ազդեցություն կունենա։ Մենք կազմակերպում ենք հարցազրույցներ, հեռուստացույցով ելույթ ենք ունենում, հեռուստացույցով, ռադիոյով, հետքի վրա, ինչպես ասեցի, ինտերնետի վրա հոդվածներ շատ բազում եւ պարոն Սանասարյանը եւ ես բազում հոդվածներ են գրել, տարածում ենք, բայց մենք որպես ոչ կառավարական, ոչ շահավետ կազմակերպություն, հասարակական կազմակերպություն, որևէ ֆինանսավորում դուք ունեք թե՞ չէ։ Մենք մեր միջոցներով ենք անում։ Ձեր միջոցներով, այսինքն ինչպես ասել մենք այս միությունները։ Մենք մեր միջոցներով ենք անում, ոչ մի տեղից մենք, բայց երբեմն օրինակ կենսագազ բիոգազի համար, ես հիշում եմ 91 թվականին էր, թե չէ, մենք ստացանք դրամաշնորհ Rockefeller Foundation-ից եւ բիոգազի համար նախ մենք այդ ուղղությամբ, հետո փոքրիկ դրամաշնորհներ ստացել ենք, ասենք մի 5000, 3000, քանի որ հարցնում եք, պատասխանում եմ։ Որովհետև մեր այս փոքրիկ այս միությունը, 3 միություններ այսօր ձեզ մասնակցեցին, այսօրվա այս միջոցառումը կազմակերպեցին, ընդունեք ձեր շարքերը, ձեզ որպես օգնող կազմակերպություններ ընդունեք, եւ ես այդպես եմ իմ կարծիքը։ Շատ կարևոր է։ Բայց ամենամեծ օգնությունը, որպես պատասխան, ամենամեծ օգնությունը այն կլինի, որ մենք այս կրկնենք այսօրվա ուրեմն մեր կազմակերպած ֆիլմը եւ ելույթները կրկնենք մի քանի անգամներ եւ ինչպես որ դուք ասիք, ավելի շատ մարդկանց ընդգրկենք, ամենալավը դա է եւ այդ ձևով այսպես ասած շարժում ստեղծվի, որը իր հերթին ճնշում բանացնի Սփյուռքի կազմակերպությունների IGB-ում, Ես կգազեմ, որ Սփյուռքի մեջ անգամ պետք է կանանչներու միությունը ստեղծվի, Սփյուռքահայերու կողմի, որ պետք է մտահոգվի Հայաստանի, ինչպես որ Սփյուռքահայերը կան շատ կազմակերպություններ, որոնք մտահոգ են Հայաստանի մեջ մշակութային հարցերով, գրոնական եկեղեցական հարցերով եւ այլազան հարցերով, շատ ավելի անհրաժեշտ եւ հրադապ հարց մգա, որ Հայաստանի միջավայրի եւ բնապահպանության հարցն է, որովհետեւ Հայաստանի պահպանության հարցն է եւ ժամանակն որ Սփյուռքի մեջ իսկ մենք ունենանք Սփյուռքահայերու կողմէ կազմակերպված կանանչներու միություն։ Խնդրեմ, ինչու՞ չէ, խնդրեմ։ Գայքետ չունի, գայքետ գնանք մեկ շաբաթ մեջ ստեղծել, այսինքն
հրատարակություններ ունենք ինտերնետի վրա եւ այլն թերթերում newspapers, diaspora newspapers եւ այլն բայց I think հայ սպյուրքը շատ զբաղված է շատ ուրիշ հարցերով այնպես որ ակտիվ ձևով donation չենք բայց donation is always appreciated donation you can always I'll give you the account number you can always wire to Mr. Sanasarian you know or to the Greens Union but you know you can wire the donation directly if you want you know but it's always appreciated and we could always use it but I think the most important ամենակարևոր այն է որ սփյուռքը անշուշտ հրամով նշանակությունի բայց սփյուռքը պետք է ջնշում փանեցնել Հայաստանի կառավարության վրա որպեսզի մեր ասածը end metal mining's priority over other uses of land որովհետև սովետի ժամանակն է այն ադեն որ սովետը եկավ ճյուղատնտեսությունը անդեսեցին metallurgical հանքահանում եւ մետաղամշակում հանքահանում մետաղամշակում քիմիական արդյունաբերություն բայց ադի ճիշտ չէ Հայաստանի համար այդպեսի շատ սխալ ուղղություն ունեցին հիմա հլդեց ավելի քեզ կա եւ you know Ես Վերջացանք Չէ որ ձեր հարցումները եթե թույլ տալիս եք կարող եմ շարունակել որտեղ երկու հարցում եւ հետո ուրիշներուն հարցան Ոչ այդպես Ուրեմն առաջի հարցը երևի տեխնիկական հարց է հանքահանումների ժամանակ դուք ասեցիք որ ապարների 97%-ը ոչ պիտանի են ինչպես են այդ 97%-ը որոշում եւ ինչպես են այդ 3-ը անջատում այդ ամբողջ լերը որ կքանդեն այդ 3%-ը որ կոնկրետ ասենք ոսկի է կամ մոլիբդեն է հանքում եղել է թե չէ բայց տեսնեք չեք եկել բայց կտեսնեք նույնիսկ տեսնելով երակները երևում են այդ երակը ասենք շերտերով երակ որ ասում եմ երակը ես տեսել եմ այսպիսի երակներ բղնձի հանքերի մեջ տեսել եմ բայց հիմնականում շերտեր են այսինքն շերտեր որ բռնում են այդ շերտերով եւ ինիցիալս բանիից մեկն է որ հիմա շատ ավելի կենտրոնանում են ամենահարուստ շերտերի վրա եւ նայում են այն շերտերը որոնց ոսկու պարունակությունը կամ պղնձի պարունակությունը ցածր է այդ շերտերին դեռ չեն տալիս միայն բռնում են այդ շերտերի ուղղությամբ գնալով ավելի են ավերում որովհետեւ ավերման տարածքը մեծ է ես ուզում եմ այստեղ մի փոքր բան հիշեցնել որ այստեղ երբ որևէ Կանադայում որևէ տեղ եթե կուզեն շինարարություն անել կառավարության կողմից հատուկ որոշում կա որ մակերեսի հողի չեմ կարող ասել որքան 1 մետր թե կես մետր այդ մակերեսի այդ բնահողը պետք է անպայման հանվի օգտագործվի ուղարկվի ինչ-որ տեղ եւ նրանից հետո հետեւաբար հանքերը որ հանում էին ոչ պիտանի ապարները որ վերջում տանում են ինչ-որ մի ձոր են լցնում իսկ ինչու չեն օգտագործում ասենք այդ ապարները լցնեն հետո այդ մակերեսի հողը այդ հանք հանող կազմակերպությունները արդյունահանողները այդ իրենց փչացրած հողը իրենց ապարները նորից լցնեն վրան էլ բնական հողը դնեն եւ նորից դասնեն այդ բանը աշխատանքները ինչու չեն անում երբ անում են ինչ-որ ձորեր են լցնում կամ ջրերով էժան է որովհետև այդ ապարները հետո վերցնել տեղափոխել եւ նորից խորոչի մեջ տեղադրելը հանքի մեծ կապս է առաջին հերթին որովհետև այդ ապարները Անոր մատերիալային օգտագործում է այստեղից հանում բայց այդ ապարները նախ մենք խոսում ենք 16-17 միլիոն միայն մեկ հանքը քաջարը 17 միլիոն տարեկան տոննա այդքան տոննա տեղափոխում ձորն են լցնում թող ձորը չլցնում համաց տեղի մնացած տեղը ոչ պիտանի տեղը թողնեն եւ հետո բնական իմ առաջարկն է դա մեկը մեր առաջարկը նույնն է հավատացեք հաջորդ հարցը որ դուք ասեցիք Միացյալ Ազգերի կազմակերպության հատուկ որոշում կա բնական որոշման ջրերի վերաբերյալ եւ ասեց Հայաստանում այդ հանքանող
ջուրի օրենքը։ ջրի օրենքը, ջրի Ընդհանրապես։ ՄԱԿ-ի որոշումը ջրի ընդհանրապես ջրի մասին Հայաստանի այդ ջրերը, որ օգտագործում են եւ օրենքը խիստ կերպով խախտվում է Միացյալ Ազգերի կազմակերպության եւ կառավարությունը աշկն է փակում այդ կազմակերպության եւ ռոկման այդ ջրերը ամբողջ օգտագործում են։ Ես տեսել եմ Քաջարանի շրջանում մի ամբողջ քեթ, որը քերթոտված շարունակում է հոսել եւ գնալ հետագայում դա օգտագործում են ռոկման համար։ Ինչու է եթե այդ օրենքը կա, ինչու Հայաստանում այդ օրենքը Օրենքում պարտադրվում է, որ եթե դուք մի ջուրի կամ այդ յուղի ջուրը վերցնում եք հանքահանման նպատակներով օգտագործում եք եւ զրկում եք յուղի բնակիչներին այդ ջրից, օրենքը պահանջում է, որ հանքահանման ընկերությունը մատակարարի այդ յուղին ջրով, դրսից ջուր բերի, հայթայթի։ Եվ օրինակ Հեղուտի ընկերությունը խոստացել է, որ Հեղուտ եւ Շնորհ յուղին իբր թե պետք է մի տեղից, չգիտեմ որտեղից, ջրով պետք է հայթայթի։ Այո, օրենքը պահանջում է, որ եթե դու այդ յուղի ջուրը վերցնում ես, ուրեմն պետք է այդ փոխարինես մեկ այլ աղբյուրից եկած ջրով։ Բայց որտեղից այդքան հեշտի։ Խնդրեմ, բայց արիք տակ, որ ուրիշ դերան լսեն։ Բարոն Պոլ։ Որսավոր վրայեն լերն կվեցնեք ստրիք պայնտի համար։ Լերմը պլենեմ վեչ լերն ետ չրշն։ Այո, չի շնվեց։ Ատեն զիկդորները գացել, ոչինեկն է գիրոժն դա ացել են։ Well, they cement, I mean, cement, concrete, they do it in some places. Like metzachs. First of all, you have to cement the khoroshner որ կփորվի, որովհետև ապագանություն է, այդ հանքի ապագանությունը դրանց հիստորիա չլինի, հետևաբար երբ որ հանքահանում գնեն, միշտ այդ հիստորիա ջուրերը դուրս ելան եւ պետք է pump, they have to pump the water out of the mine, because the mine, when you mine, այդ փոսի մեջ միշտ ջուր գլեցվի, եւ այդ ջուրը ապագանված ջուր է, it's contaminated with heavy metals. So they always, the typical companies mining, they always pump that water, and a lot of times they just throw it out, dump it into the street. But when they finish the mining, the water still comes up. So, and that's contaminated water, and they're not there to pump it out and whatever. So the water just keeps coming and keeps polluting and contaminating. So they are required to seal all the openings so the water won't come up yet, so it won't, so and then you have to go back and constantly maintain those seals. You have to seal all those, places that the water is seeping out. Իրապես հարցում ոչ թե statement, նախ որ սկիզբը սիկ որ հայրեն 97-ը չկործածվի և այլն, սովետական ադեն սկսավ սիկ ասպաները։ Oh, yeah, Soviet okay. Ամբողջ աշխարհի մեջ չէ որ No, ամբողջ աշխարհի նույնն է։ Ուրեմն մենք մեր հետաքրքրությունը Հայաստանն է որ մնա իր վիճակին մեջ։ Այդ բոլոր հանքերեն, որոնք օգտագործեն կսենք ոսկին և ինչը, ուրեմն այդ բաները որ հանքը որ գարնեն և կործածեն, կծախեն, շատ մնե չէ։ Շատ մեծ լավ։ Անցին այդ հողը որ 197 հողյատի աբար է, rocks պարզապես դեղափոխված է, pollution չն է որանում։ Դուս քիմիական բանն է որ pollution գնեն։ Well, no, let me explain. Yeah. First you dig the mine. First you dig. Right. Or you do what they call strip mining. Okay, so you dig a big pit. Now when you dig the pit, some of it is the ore. In English they call the ore. The ore contains the gold, copper, zinc, whatever, all the metals. Right, that's the ore. So you have the rocks that contain the ore, and then you have the rocks that don't contain the ore. So I was explaining that if you dig the pit, you dig out, let's say, in Kajaran,
over 10 million tons a year of just the ore. That's the ore. Plus about 16 million tons a year of waste rock, because the ore is the rock that contains the gold or the copper. Plus 16 or 17 million tons of annual of rock, waste rock, which doesn't contain. Now, the waste rock is, they don't have space, and typically that's how the companies do everywhere, USF, throughout. They just dump it on the meadows, in the gorge, bury the streams, you know, I showed the stream, remember that? That's going to be buried under the waste rock. Well, it's the same argument. If you have a lot of dust and so on, does that create pollution? Of course it does, because these are particles that stay in the air. Things that are crushed, it doesn't matter whether it contains metals or not. No, That is still pollution. The waste rock is not, doesn't get crushed. Typically the waste rock is just dust. It's not crushed. It's done. The waste rock itself doesn't cause much air pollution as dust. It's rock mostly. Although during the mining it does. During the mining process, when you dig, there's a cloud all over. Right. But once you dig out the rock, you dump it. It destroys the streams. It destroys the meadows out of the pastures. Everything is gone. Right. Right. Then you have the ore. Now you take that ore to a plant. They have those plants, I showed that in white building. Chemical and all that. Yeah. Okay. Now, over there, they crush it first. Okay. They crush the ore, that's when they make the huge polluted dust. Now, but you can make that plant sink. For example, the plant in Artsakh is fairly good because it's closed and they recirculate the air. They don't let the dust out into the air. So they crush the ore, and then they take that crushed material and process it chemically with acid or alkali, whatever. They process that dust with, solutions. And then from that solution, then they extract the gold, the copper, the zinc. Okay. However, The byproduct is. yeah, however, the 97% of the 10 million ton of ore Right. is ends up as sludge, like you said. Yeah, that's Okay. terrible. Okay. Now, the question is, the mining should not exist. We should not go ahead and progress with the rest of the world and get some mining out of our soil. No, it's a very good question. Everybody asked that question. I mean, first of all, we should cut on our consumption because we are consuming too much aluminum, we are consuming too much metal. But first, we should cut on our consumption. Then we should switch to alternative technologies which don't require that much metal. For example, there are other materials, even natural fibers, that you can use to replace the metals. But there has to be investment into those technologies, investment into research. Because people nowadays, it's a very good question, because people can't imagine a world without these metals. But yes, we can replace, not all the use, but a significant amount we can replace with other technologies. We can even make the cars, the body of the cars, so much junk here, they accumulate. We can replace, we can get rid of that metal. We can use fibers, very tough fibers, There's a lot of, materials out there that can replace the metal. The problem is that there is no investment into these alternative technologies and research. That's the problem. So this is the core of the question. We need to focus more on new technology without using the mines. Yes, we should. Well, also in parallel, we should cut down on our consumption. Don't buy a car every 2 years. Some people buy a new car every 5 years. Very hard on the environment. So try not to use too much aluminum foil in your house. For example, in your cooking, or try to avoid using aluminum foils. Don't buy a new car every 5 years. We should cut down on our consumption and at the same time invest in new alternative technologies. Okay, this is all very fine. Why don't we do it? Why don't you, as green, why don't you suggest these things rather than? Because the government is not listening to me. Because the government is tied up to powers that are thinking of short term. Yeah. The short term. It's the same all over the world. It's not just Armenia. I think it's the same here. I think the argument is true. The only problem is that in Canada,
600 mines, they won't even appear on the map. In Armenia, 600 mines will destroy the country. Exactly. That's the problem. That's the only problem. Even though in Canada it's equally bad. I mean, don't get me wrong. Exactly. It is equally bad in Canada. And we So- get waste from the States, and it's all from on our lands here in Canada, isn't it? Well, yeah, sometimes we do the other way too. But some of the mining companies are Canadian companies. One of them was mentioned. Yeah. Wishful thinking. We are doing that. What is Wishful thinking. what? Well, the whole world is doing whatever they want to do. It's right, you are right, but Well, nobody is listening. for example, there are groups that put pressure on the Canadian government. There are groups that put pressure on U.S. government. Now, for example, our new president, the environmental movement, has big hopes with our new president that maybe he will change direction. I mean, we have to hope. We fight and we hope. I mean, what else can we do? Yeah, I understand. I'm not against it, but I'm saying it's right. But, for instance, we had an election in Canada, and the Green Party didn't even win one seat. Well, the same in in U.S. House of we Commons. have other organizations that are, like the the same Sierra Green Club. Party We have It's the not the Sierra same. Club, we have NRDC, Natural Resources Defense Council. We have strong organizations, Yeah, the Greens are weaker politically, but we have other environmental organizations that have some influence. So we're hoping that, the new president will change direction. The key word is change Be direction. the next generation. But, Thank you. the sooner we change direction, the better. Any other questions? Ես հարցեր շատ ունեմ, բայց տեսնում եմ, որ սահմանափակում է։ Ես կուզեի հարցերը միանգամից տալ, որպես այսպես բան չլինի։ Առաջի հարցը այսօրվա ձեր այս ցույց տված քարտեզի մեջ Արցախը չկար, ազատագրված խորհրդամասերը չկան։ Ինչ վիճակ է Արցախում այս նույն հարցերը։ Երկրորդ հարցը, որ ես կուզեի իմանալ ձեր կանանչների միությունը այսպիսի միջոցառումներ կազմակերպում է Հայաստանում, Երևանում, Երևանի բնակչության համար, Երևանի սարսափելի վիճակի համար, կեղտոտվածության, թունավորվածության, օդի վերաբերյալ, եւ վերջապես իմ վերջին հարցը, ինչով մենք այսօր այստեղ հավաքված այս փոքրիկ խումբը, ինչով մենք կարող ենք այս հարցը ավելի այսպես ուժեղ բարձրացնել, մեր ստորագրությունները տալ, մեր միության ձայնը միացնել ձեր ձայնին, որպես մենք կարողանանք Հայաստան, ես կուզեի, որ այս նստածները դուք ասեք, ինչով այսօր ոչ թե այստեղ խոսել թողենք գնանք ասենք վիճակը շատ վատ է, այլ ինչ որ մի ձևով օգտակար լինի։ Այս երեք հարցերը Քարտի պատասխանը, այո, կանանչները շատ կազմակերպում են այսպիսի հավաքույթներ, շատ հաճախ Հայաստանի բնակիչների հետ։ Իսկ երրորդ հարցի պատասխանը այն է, որ մենք կարող ենք մի քանի բաներ անել, օրինակ petition, how do you say petition in Armenian? Մենք կարող ենք petition, այսինքն դիմում, հայերեն petition դիմում, ավեստագիր, որ ստորագրում ենք, ասում ենք, ստորագրենք, բերենք, հավաքվել ենք, կարելի է ստորագրել, թիմումնակիր կարող ենք ստորագրել, բայց ստորագրությամբ Հայաստանում շատ ենք անում ստորագրություններ, բայց հիմնականում իմ կարծիքով եւ ուրիշների կարծիքներն են այս է, որ ավելի ճիշտ կլինի, որ Սփյուռքի այն կազմակերպությունները, որոնք Հայաստանին օժանդակում են, ֆինանսապես եւ ամեն ձևով, ինչպես օրինակ հայ բարեգործական միությունը եւ այլն, ամեն AGB են ասում, նրանց այդ կազմակերպություններին մոտենալ, ANC-ին եւ բարեգործականը եւ այլն, նրանց պետք է ընդգրկել մի ձևով եւ նրանց միջոցով փորձել Հայաստանի կառավարության վրա ճնշում դնել, որտեղ նրանք են, որ Հայաստանի կառավարության վրա ազդեցություն ունեն, բարեգործականը, Armenian Assembly of America եւ այլն, եւ ընդհանրապես իմ կարծիքով այդպես է, որտեղ ստորագրությունը հավաքելը լավ է, բայց չգիտեմ որքան է։ What was the reaction of AGBU or ANCA or Ես մի քիչ առաջ այստեղ խոսում էի, ասում եմ, երբ կաթիլը, ջրի կաթիլը դատում է անընդհատ,
կարող է ժայռ ծակել կաթիլի Երկար ժամանակում, երկար ժամանակում։ երկար ժամանակում։ Հիմա մենք այստեղ երևի այդպիսի փոքրիկ կաթիլներ ենք, որոնք պիտի կարողանան ծակել եւ տարածել։ Այո, պետք է նորից հավաքվել։ Իսկ առաջի հարցը, որ Արցախի վերաբերյալ, Արցախում Արցախի որևէ բան կա թե չէ։ Դրամբոյի մասին ճիշտ է։ Շինիկը ցույց տալիս։ Դրամբոնը Արցախում է դրամբոն։ Ժամանակին ազերբայջանցիները քայքայել են ամբողջ Արցախը թե չէ։ Պատկերացրեք, որ ադրբեջանցիները, ինչքան որ ես հասկացա տեղեկության, հիմա շատ ավելի վատ է այնտեղ, քան թե այդ առումով, քանքավանման առումով, հիմա ավելի վատ է այնտեղ, քան թե ադրբեջանցիների ժամանակ։ Ես ուզում եմ անեցնել, որ ընդհանուր այս արդյունաբերության հարցի մեջ, ինչպես ասի, շահի Trump շինելու հարցը։ Trump շինողները միայն մեծ կոնցենտրատորներ չեն, այդ յոդար, նաև պետական վարչամեքենան և Հայաստանի վարչանի մեջ, որոնք պիտի իրենց քրբանի լեցնելու ժամանակ։ Այս հարցը կա, որոնք իրենք կմեղեն, որ այս հարցերու մեջ նվազ ուշադրություն դարձնեն մի հարցերում, քան թե այսպիսի հարցեր ասում ենք։ Երկրորդ, եթե պիտի շարժում ստեղծվի յոշում հանեցելու համար, Adică spui că Հայաստան միասին։ Հայաստանի ժողովուրդը պետք է կազմակերպել այս ուղղությամբ շարժում մարդին սկսած է։ Ես ինչ-որ դրեսան 6 ամսյա բանի վրա մտածում եմ, որ մեր ժողովուրդը Հայաստանի մեջ կամաց պիտի ավելի պահանջադեր դառնա, բայց պետք է կազմակերպել եւ ղեկավարություն մեջ դնել այդ ուղղությամբ։ Երկրորդ սպյուրքն պետք է դառնա։ Ես սպյուրքյան կազմակերպությունը թողնել ինձ աշխատանքը նախ իրենք պետք է ամուսվին սպյուրքի կազմակերպությունը, որ այդ հարցը գոյություն ունի։ Սպյուրքյան այդ կազմակերպությունները, որոնք Հայաստանի հետ կհարաբերին, իրենք համոզված չեն մնալի, պետք է իրենք համոզել, իրենք պետք է որդեգրեն այս հարցերը։ Բայց հատկից դուրս սպյուրքահայերը կարող են զարգացնել, ինչպես հայոց առաջ եկեն անսավ, բնապահպանական շարժում, Հայաստանի բնապահպանական անստեղծում, այսինքն սպյուրքահայերու գաբը Հայաստանի հետ պիտի չլա պաշտոնական կազմակերպությունների ճապով անպայման, այլ պետք է նաև յուրաքանչյուր հայ կարող է իր ներդրում ունենալ Հայաստանի մեջ, կազմակերպված ծրագրով, օրիգինալական ծրագրով։ Հայաստանի բնապահպանական դաշտությունով ժողովուրդը, կազմակերպությունները եւ սպյուրքները իրար հետ կկազմակերպվին եւ շատ մեծ շարժում ստեղծեն։ Իսկ շատ կարեւոր է։ Շիգաղովի բարական ունի, որ Շիգաղովի մեջ Հայաստանի նախարարը մերժեց ժողովրդի վրա։ Մերժեց Հայաստանի ֆուտբոլում մտիգները։ Բացի ժողովրդում եկավ ամերիկահայ եւ ամերիկյան ուղղակի ամերիկյան կազմակերպությունները էկոլոգիական ժողովի դերին։ Բայց նաև ներողություն այստեղ շեշտեմ, որ Շիկահովի ժամանակ, ինչքան որ ես հասկացա, տեղի հայերը, հենց Շունիկի այդ տեղի հայերը իրենք ոտքի կանգնեցին եւ մասնակցեցին այդ շարժմանը շատ ակտիվ։ Բայց այս թեղուտի հարցում շատ ծանր է թեղուտի հարցը այն առումով, որտեղ մարդկանց ահաբեկել են։ Այսինքն այդ հանքահանման ընկերությունը մտել է գյուղապետին եւ նաեւ այդ մարզի ուրեմն մարզպետին գրավել են իրենց կողմը եւ գյուղապետին եւ մարզպետին եւ մի խոսքով ժողովուրդը մնացել է անտեր եւ մտնում է գյուղը հանքահանման ընկերությունը եւ բաղացիորեն ահաբեկում է ժողովրդին եւ մի կողմից էլ փորձում է գրավել, որ այստեղ ձեզ աշխատանք կտանք աշխատատեղ, ինչքան որ ես հասկանում եմ, եւ մյուս կողմից էլ մարդկանց նրանք ովքեր հակադիրք են բռնում հանքահանման դեմ, նրանց ահաբեկում են այդ գյուղացիներին, նրանք ովքեր հանքահանման դեմ են, բացահայտ ձևով ահաբեկում։ Շնորհակալ առողջ պետք է կազմակերպվի դիմացիներուն ծրագիր։ Կրնակ երթալ հետք online HETQ www.hetq.online orge կամ am հետք ուրեմն Հետքի մեջ որտեղ։ հետքը ուրեմն հետքը Հայաստանի մեջ investigative journalism-ի ամենահարաճած website-երը մեկն է։ Թե անգլերենով ունի եւ թե հայերենով ունի։ Եվ գրնակ գողմը իրեն լինքը գա բնապահպանություն։ Եվ հոն
կլիկ կրեք եւ գտեսնեք Am. Այո։ HETQ։ Հայաստանի ժողովուրդը մարզված էր հակադրվելու սովետական սիստեմին, եւ որ անկախացան գազեցին, որ իրենց երկիրն, իրենց ժողովուրդը, իրենց մարդիկն հակադրություն չի գա։ Եվ գիտեք ամեն երկրի մեջ հակադրություն կա։ Եվ արժեված չեն ցիմատրելու։ Ժողովուրդը պետք է կազմակերպել ցիմատրելու այս ռեժիմի ծայրահեղությունը։ Եվ այդ ցիմատրությունը սկսած է, բայց ժամանակ պիտի արի մեջտեղ։ 6 ամսվա ընթացքին եղած է ցույց կտա, որ սկսած է։ Իսպրուկի գազագերությունները թիմատրության թեմ են, որով հաշիվները շահեր ունեն։ Նախ իսպրուկի գազագերությունը պիտի չանցնենք, հանցրային պիտի անցնենք, և մենք մեր շարժում պիտի զարգացնենք դեպի Հայաստանի այն շարժումները, որով թիմատրություն կհարատեսեն այս հարցերի մեջ։ Ինչպես ես կգործակցեմ Հայաստանի հետ խումբի հետ, որ բացասիրը դեմոկրասիի հարցի մեջ է։ Իրենց օգնություն կտան, տեղեկություններ կտան, բան կտան, գաղափարներ, իրենք պիտի լինեն պետք է հանցեն։ Այդ թիմատրությունը մենք պիտի գրնանք նրանք, որ մենք ձեզի հետ ենք թիմատրեցեք։ Պիտի եկեղեցի մտիկ չնենք, առաջնորդներում մտիկ պիտի չնենք, հոգաբացերում մտիկ պիտի չնենք։ Նրանք թիմատրություն չեն ուզեր, շահեր ունեն։ Արկեվիսկոն և իսկովոսեն մտիկ պիտի չնենք։ Անոնք շահեր ունին կապիտալիզմին հետ։ Եվ Հայաստան և իսպիրտ։ Հարգելի Անդրանիկ Պետրոսյան, այսօր մենք ինչպես մենք կաթիլ պիտի դառնանք, որպեսզի օգնացնենք Հայաստանին։ Այսօր այս մեր խումբը։ Adică միան ջոն, եթե ուզեք շարժում ստեղծել, կամ գազագերություն ստեղծելի, կամ այստեղ գորոշենք որոշում տան։ խումբը մեջտեղ կգա, բանացև կստեղծել, կմտածել, մտածված ծևերով կանի ողջում, կարևոր հարցերը կտրեն, եւ այդ շրջակայության մեջ կտրվի թեման։ Որպես սպիկի ոչ թե Ես բանջուբահանջ կը։ կարևոր հարց կա, որ քիչ առաջ բարոն Աջեմյանն գիտեն խոսած չանելիս։ You do not, the way to replace an existing system is by showing valid alternatives. Որովհետև պետք է սեբենք թե ասենք որ ժողովրդին ինչպես որ ոստավ այդիկա it's wishful thinking. Ասենք որ լավ գեցնենք հանկարծությունը, բայց ինչ է առաջարկածը որ անոր դեր ինչ պիտի կա։ Այսօր աշխատող եւ կորձունյա մոդելները, որոնք ինչպես օրինակը դրվեցավ Լատին Ամերիկայի մեջ եւ այլն, of participative democracy, there are alternatives being proposed to a system. Եվ այդ ալտերնատիվները պետք է նաեւ զարգացվին։ Այսինքն մարդիկ, որոնք պատրաստ են ասելու որ նայեցեք։ Գիտեք, ծեր շահը, այո, հիմա որ գաշխարի հանքերում է, սակայն դուք կրնակ օրինակ այս գյուղին մեջը ստեղծել տուրիզմ եւ օրինակի համար սպիրկեն կարելի է հարաբերություններ ստեղծել 3 կամ 4 կամ 5 կամ 6 կամ 10 ամեն մեկ երկրի մեջ տուրիստական գազագերություններով հետ, travel agency-ներով հետ, որբեսի անոնք որոնք այս գործին մեջն են, քաչալերեն էկոտուրիզմ դեպի Հայաստան։ Ուրեմն ժողովուրդը դեսնե որ ինքը շահ ունի, directly ուղղակի շահ ունի այս պրոգրամին հետ։ Ուրեմն այդ պրոգրամները ստեղծելով է որ alternativeները ներկայացնելով է որ կարելի է այս ասենք թե ինչպես կսեն it's the agreement with the devil, it's a contract with the devil, այս սատանայի հետ համաձայնագիրը գդրել, որովհետև ուրիշ ալտերնատիվներ պիտի ունենան անձերը։ Ասիկա երկար մտածել գուզ եւ կգարտեմ որ կանաչներու միությունը եւ եթե սպիրկի մեջ կանաչներու միությունը պիտի ստեղծվի, որ ես կգարտեմ որ շատ երկասարդ հայեր պիտի տեսնեք որ նկած են մեր հագանական գազագերությունները այսպիսի հարցի մեջ շուրջ գրնան զինվորակրվել։ Այդ անձերը պիտի կայանան մեկ կամ երկու կամ երեք հոգի եւ ասիները խումբի հարցը չէ, բայց գարեւ պետք է երկարաշունչ կերպով մտածել ալտերնատիվներու մասին։ Ճիշտ աջակցությամբ դերաչարի որ denk այսօրվա այդ դիսկաշնը նախնական կապարներու դերն լա որ ավելի մեծ կոնֆերանս մնենք եւ դերական գազագերություններու հետ NGO-ներու հետ այստեղ։ Եվ կարծեմ We don't have to reinvent the wheel, հարցերը շատ դեպքած են ամենը։ դեպքած են հարցերը, սովորական միասին դերական գազագերություններու հետ կոնֆերանս մնենք։ Ես կառաջարկեմ, որ նախ եւ առաջ ուստի ոչ հայ NGO-ներին դիմել է առաջ,
Մենք թուրքի մեջ փորձենք մենք ինքներս առաջին քայլի կազմակերպել, եթե կցանկանանք կանաչների ջուրը հիմնել, նախ սփյուռքը հիմքը թրվի կանաչների միության ջուրի, մասնաջուրին, նոր համակորձակցել ոչ հայ NGO-ների հետ։ Այսինքն այստեղ կանաչների ջուրը եթե մենք կարենանք անոնց հետ գործակցաբար, ստեղծել հայկականը, որ իրենց հետ լավ, որոնք իրենց միան օգտվենք նաև, որ իրենց մեզի օգնեն, աշինը, այսին հայկական green party, իրենց հետ աշխատանքով։ Մեր գազագերբությունները անգեն դորես շատ լույսերնի ունենան, ոչ ANC-ի վրա, ոչ HB-ի վրա, շատ ես HB-ի անդամում HB-ի մեջ աշխատում եմ, բայց լույսերնի ունենան, որ HB-ի մանավանդ կետրոնը, պիտի սևար ավոր, որ եկա բեպան, եթե խնդրեն օգնեն, անով պանչիլը։ Բար ժողովութը պիտի լան, և մենք պիտի լան։ Ասելով ինչ կհասկնանք ներուտը, ես ասի, որ կառավարության վրա ջնշում political pressure։ Այո։ Բայց եթե գնանք տեղական գազագերբությունները ունենալ, որ այդ pressure-ը անեն մեզի հետ, կարծեմ ավելի մեծ ուժ կլան։ I already have experience in that area with different, with Peru and with, for example, when it came to Peru, suddenly no organization had any effect on the government of Armenia. No NGO, whether it was Armenian NGO or whether it was non-Armenian NGO, non-Armenian NGOs, for example. Բայց եթե այդ հիման վրա ետնանք, մեր տելևոր պամը չեն կրնարներ նստինք լան։ No, adon համար գտեմ, որ այն գազագերբությունները, որոնք արտադրությունների կառավարության վրա արդեն ունի այսօրվա վիճակով Հայաստանի կառավարությունը, պետք է փորձենք անոնց ներգրավել, որովհետև օրինակի համար վերցնենք Friends of the Earth. Friends of the Earth-ը բավական ջանցված NGO է, US. It has international branches. Friends of the Earth joined us on the issue of Peru, and they wrote letters for us, for Peru. I mean, Jeff knows, ATP's Jeff knows that. I think he even managed to collaborate with Friends of the Earth. Friends of the Earth is very well, international, very well-known international environmental organization, and they wrote probably at least 1,000 letters from different people, and they sent it to the Prime Minister, to the embassy, and I met the ambassador. I said, "Did you get this 1,000 letters from?" Oh, that's why the fax machine was jammed. So I'm just saying, let's just be realistic. Their fax machine gets jammed, their computer gets overflown with these electronic messages from Friends of the Earth. I mean, that's all they can do. These organizations, these non-Armenian organizations, they have very good intentions. They want to help us, but they write letters, and that's it. They don't have influence on the government of Armenia. We, the diaspora organizations, but we look. I think that you can have influence on the companies that operate in Armenia. And by that, you will cut the source of the corruption. Because these companies will realize that, the same way that if they are going into the jungles of Brazil and they're killing the native Indians and they're destroying the jungle, the whole world now is boycotting them. We as Armenians can go and say, look, here is this Canadian company, here is this American company, here is this French company, here is this Australian company doing this to my homeland. And I'm not going to stand up for it. I'm going to mobilize my community here. I'm going to mobilize my friends here. I'm going to mobilize my friends and friends, everybody together, to know that the same way they care about the jungle in Brazil, they should care about Armenia. Yeah, that's why, using the same mentality, that is the reason why Friends of the Earth joined us in our struggle. No, but not writing to the government of Armenia. By actively protesting against those corporations who are the source of funds to the government of Armenia. So you turn off the supply of the corruption money.
Okay, here we tried that too. There is a VTB bank, Russian bank, which is supplying which is financing the company that wants to dig in Tehut. So we wrote a letter to the president of or the local office. They have an office in Yerevan, VTB. It's a Russian bank, and we sent them a letter. We never got an answer from the bank because we were protesting. We actually protested the bank. In different ways, through different channels, about why you gave loan money, why you give them money, the loan money to the ACP, the company that wants to dig in Tehut. The European Bank of Reconstruction and Development refused to loan money to that same company, but the Russian company said, yeah, here is the money, dig in Tehut. So the Russian bank has never responded to us, completely ignored our, television and whatever. No, but what if the 1 million And by the way, Armenians in Russia? And by the way, the same company is digging in Latin America someplace, I think. No, but again, you just argued the point. You have no voice. But what if 1 million Armenians in Russia actively, or 100,000 or 10,000 every day stood with signs in front of this bank? What would happen? They have already stood in front of the bank. No, my strategy is that the government has to perform its function, and the function of the government is to regulate these companies. These companies will never pay attention to you because they're legally not obligated to listen to you, but they are legally obligated to listen to the government. The government has to tell the company that, look, you either pay these very big fees or whatever. If you want to dig in Tehut, you have to pay. If you don't want to pay for the waste rock, for the pollution, then you cannot dig. So if the government doesn't regulate, you and I cannot replace the government regulation, the government enforcement, right? Nobody will come and say, Huh? nobody will come and dig. If you put so many conditions, Exactly. nobody will come. And we don't want them to come. Վերջերս էկոսոսիետի հրադարակչական է Ֆրանսիայով չի հրադարակեց կանադացի երկու ժուրնալիստներ, որ կասած են Աֆրիկայի մեջ, ստուգերամա, որ ինչպես կանադական ընկերությունները ոսկերևին որպես կանոնավոր ընկերություններ կասած են ոնց թունավոր պայմաններում մեջ աֆրիկացիներուն շահագործեն անոնց համքերը թարավելու համար։ Որ երկիրը Աֆրիկա Թոգո եւ այլ կանոնները եւ ասկիլ հրադարակվեցավ հոս եւ կանադական ընկերությունները կատղեցան, որ ժողովուրդը սկսավ գտնել, որ իրենց ընկերություններն սկսած են նույն վայրից ոչնչին եւ ընկերությունները փորձեցին թափ բանալ անոնց թե հրադարագիչին թե ժուրնալիստերուն թիմաց։ Այսօր թիմաց կանադական ցախ եւ էկոլոգիական խմբերը միացան շարժումը ընկերություններու թիմաց։ Կանադական ընկերությունները ոտու դիրամուկ չունի գասը։ Եվ բերությունը, կանադական բերությունը մաս չունի։ Բայց հարցը կանադական ցախ շարժումները եւ կանադական էկոլոգիական խմբերը միացան ընդդեմ գազագերություններու։ Եվ ասե որ մենք պետք է փորձենք այսօր ես ինչպես Իրանը որ կանադական ընկերությունները հիմա կանադական ժողովրդի բերանը դարձավ, որ իրենք վրաս կհասցնեն եւ պետք է կեցանան։ Երկրորդը ես այսօր ճիշտ ասած Դանդիի հարցը Դանդին գա որ Թորոնտոյի մեջ է, Օնտարիոյի մեջ է, Դանդիին աստարել կանադահայերը, որ այդ ասանք շարունակես, ասած ասպաները թիմաց դիկոս։ Դանդին դերն է այդ կազմակերպության կանադական։ Կոծի ատներ Հայաստանում դուրս ելիր, այլևս ասած բաներ ունի։ Մենք պետք է հաշվենք։ Եթե կհավատաք, որ անհատները անգարող են, ցեցի կվստահեցնեմ, որ որևէ մեկ փոփոխություն չի բադայի։ Եթե ադար կհավատաք, որ անհատները անգարող են, որևէ մեկ բան են։ Եթե Կոչապամբայի մեջ բոլիվիացիները 100,000 ամերիկացիներ չեն վախտար, ոտքի գելան, ոստիկանության հետ կփախին, կառավարական զորքերեն չեն վախտար եւ ճուրի այդ սիստեմը գեցնեն, մենք պետք է սորվենք։ Մենք ստիպված ենք հիմա աֆրիկացիներեն, ասիացիներեն, լատինամերիկացիներեն սորվենք։ Այնքան ոչխարի վերածված ժողովուրդ ենք, եւս Թուրքի մեջ, Հայաստանի մեջ։ Ցեղասպանություն կորակ աս չի արժեքը։ Մեր ժողովուրդը ինքը այսօր ցեղասպան դառնալու վրա է իրող ունի։ Հայաստանը այսօր ոչ թուրքի պետք ունի, ոչ պարսիկի, ոչ թուրքի, ոչ քյուրդի, ոչ ռուսի։
հայ մշակույթը գերեքի Հայաստանի մեջ։ Այսինքն լավ ասացեք։ Կապիտալիստ Հայաստանը, Հայաստանի կապիտալիստը Հայաստանը գտարանը, Թուրքի կապիտալիստը Միանստապան։ Այսինքն ասացեք, այս անգո անգ Հայաստան։ Աստե ուրիշ է։ Հոսասան չէ, 4 օրեր ծառավոր շարժում գաբար հագաստված է։ Հայաստան վայրի վիճակի մեջ է։ Ուզեի ձեր հարցին պատասխանել այն հարցով այդ ընկերությանը, միայն այդ ձևով պիտի կարողանանք թեղուտը փրկել։ Հիմա պատրաստվում ենք, որ այդ ընկերությանը, այդ Transparency International-ը հավաքել ենք էքսպերտների վկայությունները եւ այլն, պատրաստվում ենք, որ դատարան տանենք, բայց որովհետեւ Հայաստանում ահաբեկչություն կա, դժվարանում ենք իրավաբան գտնելու։ Հիմա որպես պատասխան թե Սփյուռքը ինչպես կարող է, ինչ կարող է։ Հիմա կարող ենք միգուցե եւ ուղղակի այսպես եմ մտածում։ Lawyers Without Borders։ Միգուցե մենք Սփյուռքից օգնենք այդ մի ձևով իրավաբան հայթայթենք, մի ձևով այնպես անենք, որ իրենք գոնե մի իրավաբան ունենան, որպեսզի այս լոսյութը վերջապես թրվի դատարան, որովհետև ամբողջ հավաքված է, հավաքած դվյալներ հավաքված են, ասեմ, պետք է դատարան դրվի եւ իրենք կվախնան, որքան հասկացան, կվախնան։ Հայաստանի դատարանն աննեմ այսօր ինչ որ դրեցանք վերջին 6 ամիս, Հայաստանի դատարանը պետական հրահանգով կշարժին ժողովրդի քննարկ որոշումներ անել։ Այս է վիճակը։ Գիտեք, որ Հայաստան դիկտատորիալ մեկ վիճակի մեջ է, այս վերջին տասնամյակ այդպես եղավ Քոչարյանին, այս հիմա ավելի վատ վիճակի մեջ։ Եվ ժողովուրդ եւ կառավարություն կապ չունի նրանց։ Նորմալ կամ մի բայթի արտեր, ասի գալու քիչ։ Բայց մենք չենք կարող օգնել, եթե ասած սերկենից պիցալնենք եւ ասենք որ այդ բանը չենք գնալ։ Հայաստանի երբ որ չենք Հայաստանի ժողովուրդը մեզ օգնություն կսպասի, զորացություն կսպասի, մենք բանը չենք գնալ։ Բարձրապես կառավարություններում վրա գցենք, անոնքալ իրենց հաշիվներ ունեն։ Մենք այստեղ պետք է հասկացնենք, որ այս հարցերով սպիրտի մեջ շարժում կա, մենք թեմ ենք որ այս բաները ունեն եւ զորագից ենք որ իրենք շարժի, որտեղ հոմսով նոր բիշարժի, դուրսեն մենք պիտի զորացինք։ Ներսեն պիտի գալ օգնենք որ գազագերբվին եւ ոտքի ելնան։ Այս շարժում ուրիշ տեզի գարնամ կաղապարում դար ես կազեմ թե ժամանակը գարելի հետո կերնի խոսի, բայց կարևոր հարց մգա աստեղ։ Միշտ հարցերուն եթե նայինք որպես հայկական ձիրի մեջ, լուծումներն ալգմանան հայկական ձիրի մեջ եւ քանի որ հայկական ձիրը սահմանափակ է իր կարողություններով, լուծումներն ալգրնան մնալ սահմանափակ իրենց կարողություններով։ Եթե օրինակ մտածենք, որ մենք որպես կանադացի քաղաքացիներ իրավունք ունենք պահանջելու մեր կառավարությունը, որ մեր կառավարությունը օրենքներ անցնի, թե կանադական ընկերությունները իրավունք չունին հագակրվելու միջազգային օրենքներով եւ այդ օրենքները զանցելով ուրիշ երկրներու մեջ գեղեցկումներ կատարել։ Ասիկա բարձ բան է, որ մենք որպես կանադացի քաղաքացիներ գրնանք պահանջել մեր կառավարությունեն շնորհիվ մեր ընդրած անձերուն, մեր ներկայացուցիչներուն։ Գրնանք պահանջել մեր կառավարությունեն, որպեսզի օրենք անցվի, որ այն ընկերությունները, որոնք այս օրենքները, միջազգային օրենքները կփեկանեն, այդ ընկերությունները հարություն վճարեն այդ երկրներում, կամ նույնիսկ Կանադայի կառավարության կողմեն prosecution-ի ենթարկվին, որը Կանադայի կառավարությունը այդ 145 երկրներն մեկն է եւ ստորագրողները մեկն է այլազան միջազգային բաներում։ Ուրեմն ստեղծել մեխանիզմներ, որոնք պատիժի ենթարկեն այն ընկերությունները մեր երկրի մեջ հիմնված, որոնք գրնան վնասել Հայաստանին։ Ասիկա ճամփամն է, որ կարելի է հետևել, որպես մենք կանադացի քաղաքացիներ, ասիկա իրավունք ունի։ Եվ ասիկա շատ կարևոր բան է, չմտածել, որ օքեյ, ինչպես կրնանք երթալ եւ Հայաստանի մեջ, ասենք թե բարգինք այդ բաներուն բուլդոզերներուն աչևը երջեցնել։ Օքեյ, միջոց մնե, երկու միջոցներն կարելի է։ Սակայն որ մեկն է ամենեն ավելի աստեցիկը։ Ըստ լուզանը սարի որ բնավ, եթե մտածենք, որ մենք չենք կրնալ բամանել, Հարիր ar հարիր գիտենք, որ համը պիտի չփոխվի։ But you need a lawyer, a lot of money to pay to the lawyer. Բայց ներողություն, եթե XYZ կոմպանին Հայաստանի մեջ մայնին լինի, առաջին քայլը ինչ է։ To get permit from the Armenian government. Embassy. Yeah, no, from the government.
to give a permit. Embassy here in Canada. No, embassy doesn't have anything to do. They get permit from the Ministry of Nature Protection. Through the embassy. No, they have their own representatives there. They have office. They open office in Armenia itself. And Company? most companies, they have a little office. They open a little office the first thing they do is open a little office in Armenia because first they do exploration work. Go to all your friends. Your I friends' have to see the video to be edited. The third thing you can do is you can follow up. I mean, Find a lawyer. No. Who is doing the exploration? People in Armenia know who is doing the exploration. So these people leave traces before they start to damage. They have to do something. So you can follow that up, and then before the damage starts, you can make the noise. Because when the damage starts, it's hard to make it stop. Well, I mean, you have to go to court. That's the only way. But unfortunately, we have a problem of finding a lawyer. Because I mean, right now apparently they have the money, but the finding of No, but organizations like the World Wildlife Fund, Greenpeace, and so on, all of these things. No, they don't have that much money. I mean, I talked to Greenpeace. They can't give us any financial funds because they don't have that much money. They can't give us. But you can take Gandhi to court as citizens. No, but maybe we can, maybe we can't. If the Canadian legislation allows us, and if it doesn't, maybe we should work to have legislation to allow us to work. Existing done in Azerbaijan, the same thing, mining business, like in Well, they Armenia. have oil. They have the oil, which also causes great pollution. They have the oil extraction in Azerbaijan, and they have a tremendous amount of pollution in Azerbaijan as a result of the oil well. They don't do anything else but oil. No, as far as I know, the oil is their main thing. So they are damaging their land. They are damaging their land. Except the oil. Բոլորը միասին ասած մտածողները ցերկ-ցերկի մի իրար հարցերը միացան։ Սոլիդարիտե միստեր։ Ասե որ մեկ տագարին չեն գտնած։ Որ մեկ ուրիշին տարին կրնա, մեծ տարին կրնա։ Այս տագարին չեն գտնած։ Անմիջապես երկրորդ քայլը տեղական առումով, եթե մենք կարենանք այստեղի Greenpeace-ը, այստեղի բոլոր անոնք որ մշակել այս արժեքի մասին, միտնոլոգիա արժեքի մասին, ընդհանուր միասնաբար կանադացիներով հետ միասին, մենք այսպես բանով, ոչ կոլոկտան սեմինարն, որ դուք ալ մասնակցեցեք, եւ ինչու՞ չէ, օրինակ համար Սուզուկին, օրինակ համար Ստեփան Դիոնը, ասում կամ ոչ environmental սպառում արտիկ են, բոլորը փերենք անոնց հետ միասին, մեմնա Լուիսը գար, չէ, ինչ Լուիս է, որ այո, կանչենք այս մարդոց, ասոնց հետ միասին, մենք մեր հարց սենք և թե ինչ կնե, որ կանադական ընկերությունը այստեղ և ասիգա, եթե մեր բեդության, գիտեմ, այո, ասին, եթե գարեն եմ կատմիկ, այսրտ ինչու չէ, խոշոր կոլոկմը, խոշոր սեմինարը, Սուրիշ բամակնացեի, այդ պունքները, որ ներգայից հիմա հարցը ստեղծած են, անոնց մոդելալ և դեյակ պայր այս հարցում, որ ավասիկ ույշ կանադական ընկերություն նայեցեք թե Հայաստանի մեջ ինչ կան։ Կամ որ դուրը հաներ դուրս և նվարակնաց։ անուններով այդպիսի բան մեր բեդության կոր ետը, ես գայցում իսկսի մտածել Ես պիտի ուզեմ, որ պագենք այսօրվա մեր անտիգումը և խոստանալով, որ պիտի շարունակենք կրգինը։ Իմ website-ը